ծախսերով, մի շաբաթը կլրանա, այսօր երկուշաբթի է, մինչև հաջորդ երկուշաբթի օրը մեզի խեր խաբար չարին, պատրաստվեք, որ կարող է երկուշաբթի է, երեքշաբթի է, կնայենք, օրը մենք մեզնով կհավաքվենք, մի հատ է կորոշենք, ով է մեքենաներով գալի, սա կհավաքվենք, սիրուն կելնենք, կեթանք, կեթանք ընդ կփորձենք հենա նոր քուրիկին ասեցի, պետք է սպիտակ դրոշով կեթանք, ոչ թե հանձնվելու չենք եթում։ Ունակ ենք ամեն ինչ անելու մեր։ Չենք եթում, էլի, չենք եթում։ Հանձնվել չկա, ինչ հանձնվելու։ Բանակցելու սպիտակ դրոշը, բանակցելու խորհրդանիշ է, եթում ենք բանակցելու։ Մենք մեր վրա ենք մեր հույսը դնում, սրանցից, սաղից արդեն ես Ուղղակի մենք հավաքվել ենք այստեղ, որպեսզի մենք այդ որոշում կայացնենք։ Սաղն էլ չեն հավատում, որ Սաղով էլ չեն հավատում։ Չէ, նենց է որ խոսքի տպավորությունը ապ է, որ հավաքվում ենք, մի րոպե էլի ախպեր, հələ մի վայրկյան։ Տպավորությունն է, որ հավաքվում ենք, դու սաղին հավաքում ես, դու ասում ես ու պրծնում ես։ Չէ, ախպեր, ինքը սաղին չի հավաքում։ Մենք ենք։ Սաղս հավաքվում ենք, սաղս Հենց մայրերն են։ իրար հետ խոսում ենք, խորհրդակցում ենք։ Մենք պահանջում ենք մեր երեխեքին։ Չգիտեմ, 7 օր ժամանակ ենք տալիս, վերջնականն է։ Ես չգիտեմ, էսի մեր մայրերի խոսքն է։ Ստեղ ոչ մի ծնող 15 տարեկան չի, որ ընկնի ինչ-որ մեկի ազդեցության տակ։ Էսի ազդեցության տակ ընկնելու չի, էս ինչ-որ բան։ Ուղղակի մեկը մեկի Էսի ցավը պահանջ է, պահում ով է։ ժողովուրդ ջան։ Ընդամենը Որ էդա մի երեխուն պահանջ է, հա։ Ես էդի չեմ հասկանում։ Ով պետք է ինձ համոզի, որ ես գամ իմ երեխու հարցով։ Որովհետև ժողովրդի մեջ ապ է տենց վատ կարծիք է, էլի ստեղծվել, որ մեկը, հա, մեկը խոսքի սաղին ասում է, եկեք հելեք ստուս նստեք այդտեղ։ Չկա տենց բան։ Մի բան էլ, մենք մեր երեխաներն ենք ուզում։ Մենք չենք եկել այստեղ գումարի, ես իմ ինչ որ բանի, ոչ մի բանի։ Ովքեր էլ որ մեզ թերագնահատեն, ինչ որ լիշնի բան ասե, թող Աստված կա վերևը, Աստված է դատողը։ Վատ կոմենտ գրողները թող վախենան Աստծո դատաստանից։ Մենք ուրիշ բան չենք ասում։